Եկեք շատ բարձր ծափանենք մեր երեխաներին։ Ես Արտուր Գրիգորյանն եմ, Գեղարքունիքի մարզի գյուղ Գեղարքունիքից, Armath ինժեներական լաբորատորիա այցելել եմ 3 տարի, շատ գոհ եմ ու արդեն 2 տարի եմ մասնակցում եմ ArmRobotics առաջնությանը և այժմ եկել եմ 14-րդ առաջնությանը։ Մեր ռոբոտը հիմնականում 3 առաջադրանքներից կատարեց 2-ը, մյուսը չկատարեց ծրագրի թերի կատարելու պատճառով, բայց հիմնականում լավ էր։ Astrofarm team, Կոտայքի մարզի գյուղ Գառնի թիմ 1 հիմնական դպրոց։ Դպրոցում կատարվել են բոլոր աշխատանքները, հիմնականում ռոբոտը տպվել է 3D տպիչի օգնությամբ։ Ռոբոտի հիմնական տեսքը մենք ենք կառուցել, մոդելավորել ու մենք էլ տպել ենք։ Սխալ հաշվարկների միջոցով ճիշտ է մեր ռոբոտը այդքան էլ լավ չաշխատեց, բայց մենք հուսանք, որ մյուս տարի ճիշտ հաշվարկների միջոցով մեր ռոբոտը ավելի արդյունավետ աշխատանք կկատարի։ Անչափ ուրախ ենք թիմի կարևոր մասնակիցները, այսինքն հիմնական գործարարները Armath-ի սաներ են։ Թիմի անվանումը ընտրված է տղաների երազանքով։ Տղաները երազում են Թալինում տեխնոլոգիական կենտրոն ստեղծել։ Հավանաբար այս գումարի մենք որոշ մասը հենց կտրամադրենք տեխնոլոգիական կենտրոնի սկիզբը դնելուն, կկատարվի տղաների երազանքը, ավելի ճիշտ ուրիշները երազում են, իրենք գործում են։